ստացումեմ մելոգրանոյի մակարոնը։ Հետո։ Դե հետո ցերեկը Պերերիվին էս հոգնածը սոված գալիս ատուն պատրաստում եմ մելոգրանոյի թաթար բորակին։ Շարունակեք։ Իրիկուններ, որ գործից է սոված հոգնած գալիս ատուն պատրաստում եմ մելոգրանոյի սպագետին։ Հասկանում եք ինչու՞մ է խնդիրը։ Իհարկե։ Դուք բողոքում եք, որ ձեր կինը ամբողջ օրը մելոգրանո է պատրաստում։ Հակառակը, գիշերն էլ եմ մելոգրանոսում չի տալիս։ Մելոգրանո, ուշտավամարդ, երջանիկ ընտանիք։ Ես տուն եմ գնում, ինչ բերեմ հետս։ Ուրեմն բեր հաց, պարտադիր սև, կաթ, պարտադիր թարմ, միս, պարտադիր դիետիկ, ձու, պարտադիր տեղական և սև բրինձ, պարտադիր մառանիկ։ Սիրում եմ քեզ, բադու պարտադիր։ Ընտրյալ հատիկ, համիգախտնիկ, մառանիկ։ Բարեցի սիրելի հեռուստատեսող, ահա Գրգին անգամ եթերում է Քարից Փափուկ հեռուստանախագիծը։ Ամեն օր դարբեր և ամեն օր առողջարար ուտելիքներ մտածելով և առաջարկելով ձեր խոհանոցային քաղցր հոգսը դարձրել եմ իմը։ Բայց ասեմ, որ ես խոհանոցում աշխատելիս հանգստանում եմ և լիցքաթափվում եմ։ Ուրեմն անցանք գործի։ Այսօր միասին պատրաստելու ենք հավիսոթե և նեխուրով խույս։ Գնացինք։ Յուրաքանչյուր խոհարար ունի համեղ գերագրադեսակների պատրաստման իր գաղտնիքը, սակայն կա մեկ համընդհանուր չափանիշ, որը բոլոր պատրաստվող գերագրադեսակների ընդիր համի գրավականն է։ Դա փաղաթիչների բարձր որակն է։ Մարանիկ ընկերությունը սիրով ապահովում է այս կարևոր պայմանը՝ իր սպառողներին ներկայանալով միայն հադնդիր և բարձրագարկ արտադրանքով։ Լինելով Հայաստանյան փաթեթավորված ծավալեղենի շուկայի առաջադարներից մեկը, արդեն ավելի քան 20 տարի Մարանիկ ընկերությունն առաջարկում է ցավարեղենի ավելի քան 40 և համեմունքների 80-ից ավելի տեսակներ, որոնցում արգա են ինչպես ավանդական համարվող, այնպես էլ եզակի և հազվագյուտ արդատրանքներ։ Շնորհիվ արդատրանքի բարձր որակի և որդեգրած աշխատանքային սկզբունքների, ընկերությունը ձեռք է բերել համազգային վստահություն և բարձր վարկանիշ։ Հավով սոտե։ Հավի կրծքամիս 2 հատ, մանանեղ 2 ճաշի գտալ, սպիտակ գինի 50 միլիլիտր, կարակ 100 գրամ, կանաչ պղպեղ 1 հատ, կարմիր պղպեղ 1 հատ, լոլիկ 1 հատ, սող 1 հատ, սև պղպեղ աղ։ Սոթեի մասին մեր անցյալ եթերներում բազմիցս խոսացել ենք և ես ասել եմ, որ սոթեն խոհանոցային տերմինոլոգիայում նշանակում է թրցնել կամ օդ բարձրացնել։ Այս ճաշը իր անվանումը ստացել է անմիջապես այդ շարժման պատճառով։ Ուրեմն, մեզ սոթե պատրաստելու համար հարգավոր են կանաչ և կարմիր պղպեղ, սկսենք պղպեղները կտրատելուց։ Այսօր միասին պատրաստելու ենք հավի սոթե, բայց դուք կարող եք պատրաստել միայն բանջարեղեններով, ինչու՞ չէ սնգով, առանձին և տավարի մսով։ Մենք այսօր պատրաստելու ենք հավի մսով սոթե, բոլոր մեր բանջարեղենները այսպես քարակուսի մանր կտրատում ենք։ Առաջին հերթին սոխն ենք խարկելու մի քիչ կարակով, հետո ավելացնելու եմ կանաչ պղպեղը, հետո այսինքն 2 գույնի պղպեղներն են միասին, մնացած բոլոր փաղաթիչները եփելու ընթացքին և գրագը անջատելուց հետո նոր լոլիկն ենք ավելացնելու։ Կարմիրից էլ մի քիչ կտրատենք, մնացած կանաչը կօգտագործենք ուրիշ ճաշի մեջ։ Այսպես, որպեսի գույն լինի, կարող եք դուք, եթե ձերքի տակ ունեք դեղին բղբեղել, կարող եք նաև ավելացնել դեղին բղբեղ, կարևորը ուտելիքը լինի գույնս գույն։ Իհարկե, ուտեստի համից առաջինը աչքին պետք է սիրուն երևա, և նոր մենք առաջինը տեսնում ենք, չէ, ուտելիքը նոր համն ենք զգում, այդ իսկ պատճառով ինչ ուտեստել, որ պատրաստում եք, առաջին հերթին պետք է նայեք իր գույնին։ Եթե ուտեստը փայլում է ափսեի մեջ, ուրեմն իմացեք, որ անպայման համներ շատ լավն է ստացվել։ Կանաչ պղպեղն էլ, կարմիր պղպեղն էլ կտրատեցինք, սա է կտրատեմ, միջուկները հանում ենք անպայման և մի կողմից տնենք, մեր սոխը արդեն խարկվի։ Կարակ, սող։ Ուհ։
Ya taşta harnenk. Համեմունքներից ես օգտագործելու եմ սեբրբեր եւ աղ։ Հիմա աղը ավելացնեմ եւ ընդրյալ հատիկ, համիկ աղնիկ, մարանիկ։ Սեբրբերն էլ մարանիկի համեմունքների շարքից։ Այստեղ մի հատ ստես արդեն սոխը իր գույնը սկսեց փոխել։ Կարակը հալվեց, համեմունքները ավելացրեցինք, արդեն բրբերը կարող ենք ավելացնել։ Եվ հիմա էլի կրկին անգամ ցույց եմ տալու, ինչի էր գոչում այս ճաշը սոթե։ Բղբեղներն են, որ տնեմ, որ ավելի տեսանելի լինի։ Ահավասիկ այս գործողության համար, այս գործողության համար այս ճաշը, այս ուտեստը գոչում են սոթե։ Իդեպ սոթեն բալետում նաև թրիչկի անվանում է, քանի որ թրիչկ է նշանակում, բարացիորեն եթե թարգմանվում է, ինքը նշանակում է թրիչկ, բայց ինչպես գիտեք, որ ուտեստներ կան, ավելի առաջ մենք պատրաստել ենք այդպիսի ուտեստներ մեր եթերների ժամանակ, որ անվանումները ստացել են անմիջապես իրենց տարաներից։ Սոթեն էլ այդպես մի անվանում է, հիմա հավի կրծքամիսը կտրատենք, նայեք, սենց, ահա, ոչ շատ մեծ եւ ոչ շատ փոքր պետք է լինի միսը։ Ինչպես ասեցի, կարող եք հորթի մսով, դավարի մսով պատրաստել նաեւ սոթե եւ բանջարեղեններով կարող եք պատրաստել։ Եվ բանջարեղենների ասորտի եւ միայն սունգով էլ կարող եք սոթե պատրաստել, այսինքն այս եղանակով բավականին ուտեստ կարելի է պատրաստել, որ անվանում ենք օրինակի համար սունգի սոթե, հավի սոթե։ Այս դեպքում մենք պատրաստում ենք հավի սոթե։ Արդեն բանջարեղենը ընթացքի մեջ է, շատ չեմ ուզում, որ այսպես ասած եփի եւ փափկի, որտեղ այդ խրթխրթանությունը այսօրվա նոր գաստրոնոմիկ աշխարհում բավականին հետաքրքիր է եւ ակտուալ։ Այդ իսկ պատճառով մենք չենք ուզում, որ բանջարեղենը շատ եփի եւ փափկի։ Ահա, արդեն կարող ենք հավի միսը ավելացնել այստեղ, մի քիչ իրան պետք է խարգենք, նոր ավելացնենք գինին։ Սպիտակ գինի ենք օգտագործում, հավի դեպքում, եթե միսը սպիտակ է, ուրեմն օգտագործում ենք սպիտակ գինի, եթե միսը կարմիր է, օգտագործում ենք կարմիր գինի։ Ահա, Վասիկ սոթենը սկսեց, հավը բարում է։ Ահա, սա էլ սենց, հիմա ավելացնում ենք մանանեխը, և հետո գինին ենք ավելացնում։ Մի արվեստը, մի արվեստի հետ, ես խոհանոցներ եմ համարում արվեստ, ճիշտ ասած շատ երկան, որ խոհանոցը արվեստ են համարում, ես այդ մարդկանցից մեկն եմ, որ սա իսկապես արվեստ է, բայց դե բալետը անշուշտ արվեստների ամենեն նրբաքեղն է երևի։ Ահա, Վասիկ, հիմա գինին, և մինչև գինին քաշի միսը, եփելու ենք ու մարմանդ կրակով։ Կարող եմ նույնիսկ տեղափոխել այստեղ։ Եվ ինչպես ասեցի, որպես վերջին փաղաթրիչ, եփելուց հետո անպայման ավելացնենք լոլիկը։ Ինձ թվում է այս կես լոլիկը ուրիշ բանի կօգտագործեմ ես, այս կեսը բավական է։ Կես լոլիկ, այս դեպքում ինքը մոտավորապես երկու հոգու համար նախատեսված ուտեստ եղավ, և ինչպես ասեցի, գողքը պատրաստելու ենք նեխուրով խույս, նեխուրը ճիշտ է սպեսիֆիկ համունի, բայց առողջության համար շատ-շատ կարևոր է, դա պատրաստելուց կխոսենք։ Ահա, Վասիկ, այս էլ լոլիկը,
Եթե մսային ճաշեր եք պատրաստում, փորձեք լոլիգը միշտ ամենավերջում ավելացնել, որովհետև լոլիգը իր թթվայնությամբ ուշացնում է մսի եփելու։ Այդ իսկ պատճառով մենք այստեղ էլ վերջում ավելացնել ենք լոլիգը։ Մի քիչ էլ խառնենք, արդեն գինին կամած-կամած քչանում է եւ թանցրուկի նման ստացվեց։ Տեսեք, արդեն մեջը մանանեխ էլ կա, այդ երկու համը բավականին իրար այսպես ասած լրացնող համեր են այս բարակային։ Ընդամենը աղ եւ սեր բղբեղ ավելացրեցի եւ հավի միսնա, բայց այստեղ մարանիկը կարծեմ, այո, հավի համեմունք ունի, այս համեմունքն էլ կարող ենք ավելացնել, բավականին լավ կստացվի, այո, շատ լավ։ Մի քիչ էլ այս համեմունքից ավելացնեմ, տեսեք, հիշեցի, սա փաղաթրադոմսում չի կա, բայց ես հիմա ավելացնում եմ, որովհետեւ հոդերը ինձ հուշեցին, որ այսպիսի համեմունք կա այդտեղ հավի հետ կապված, եւ ես հիշեցի ու ավելացրեցի, փաղաթրադոմսում արդեն ավելացնենք։ Ամիջապես գոչում է հավի համար, չէ՞, հավի մսի համեմունք, այո։ Եվ վերջ, հիմա այստեղ մի քիչ էլ գինին կչանա, այսինքն այդ ջրիկ մասը անցրանա, նոր լոլիկը կավելացնենք։ Ձեր թույլ դրությամբ ես մի հատ համտես եմ։ Այո, լոլիկը կարող ենք ավելացնել։ Եվ գրագա անջատել։ Գահանդիպենք մի փոքր անց։ Հավով սոտ է պատրաստման եղանակը։ Կտրատված սոխը կարաքով տապակել, ապա ավելացնել գունավոր պղպեղները և հավի կտրատված միսը։ Այս բոլորը տապակելուց հետո ավելացնել մանանեխը և սպիտակ գինին, այնուհետև պղպեղն ու աղը։ Կրակը անջատելուց հետո ավելացնել լոլիկը։ Մելոգրանոն ներկայացնում է հայկական ավանդական դեսականի՝ արշտա, թաթար բյուրեգի և գյուղական։ Ինչպես նաև բոլորիս հայտնի պաստաների լայն դեսականի՝ Մելոգրանո, բացահայտենք հայկական խոհանոցը միասին։ Նորույթ Մելոգրանոից մեծ խխունջ լցոնման համար, բացառիկ արդատրանք երեխաների համար, մակարոնչիկ այպենկի մեսրոպյան դարեր։ Մելոգրանո, բացահայտենք իտալական խոհանոցը միասին։ Մելոգրանոն ներկայացնում է ալյուրի հատուկ դեսականի թխվածքների համար։ Մելոգրանո, ձեզ համար ուտեստի պատրաստումը կդառնա հետաքրքիր և համեղ ժամանց։ Նեխուրով հյուս։ Նեխուրի արմատ 1 հատ, խնձոր 1 հատ, կարակ 100 գրամ, սպիտակ գինի 50 միլիլիտր, դեղին պանիր 100 գրամ, սև պղպեղ, աղ։ Ուրեմն, հավի սոթեի գողքին այսօր ձեզ առաջարկում եմ նեխուրով հյուս, սա նեխուրի արմատն է։ Հայաստանում ընդհանրապես մենք օգտագործում ենք նեխուրի ոչ արմատը, այլ իր կանաչ այդ ճյուղերը, բայց առաջարկում եմ, որ անպայման փորձեք նաև արմատը։ Ինքը իր մեջ պարունակում է A, C և E վիտամիններ, այդ անցանք վիտամինները մի կողմ, ճիշտ է, շատ կարևոր են, բայց ինքը ընդհանրապես, ասում եմ, որ բուժում է քաղցկեղ և քաղցկեղը արգելող և այսպես ասած հետացկող այդ պրոցեսը բոլոր դեղորայքների մեջ, ասում են, որ նեխուր կա, նեխուրի արմատ։ Այդ իսկ պատճառով մեր առօրյա նամանավանդ որ ձմրան բանջարեղեն է, հիմա շուկաներում կա, կարող եք ձեռք բերել և անպայման օգտագործել ձեր առօրյա կամ ինչու՞ չէ շաբաթական ուտեստների շարքին։ Ուրեմն, առաջին հերթին դրենք այսպես կացան, մի քիչ թող տաքանա, կարակը հալի, նեխուրը դնելու ենք, մի քիչ խարգենք, ոչ շատ, հետո ավելացնելու ենք խնձորը, խնձորն էլ կտրատեմ, մի հատ խնձոր, ընդհանրապես նեխուրը անսովոր համունի, գիտեմ, նամանավանդ որ երեխաները դժվար են ուտում, բայց ինչ որ ճաշի մեջ խառնելով նաև սովորացնեք երեխաներին այս ուտեստից օգտվել, շատ լավ կլինի, նամանավանդ որ ինքը ոսկորի և ընդհանրապես մկանների աճի համար էլ բավականին օգտակար ուտելիք է։ Ուրեմն մենք արդեն նեխուրը կարող եմ դնել մի քիչ կարակով խարգվի, այստեղ ինչ արեցինք, նեխուրը կտրատեցինք, խնձորն էլ կտրատեցի, կարակը հալացրել եմ արդեն,
Ինչ այսպես։ Կարակով դարձնում ենք տապակի մեջ, նեխուրը։ Ավելացնում ենք խնձորները։ Սովորական ինչպես որ կարտոֆիլով խիսկը պատրաստեք, այդպես պատրաստելու եք, բայց սա մի քիչ ավելի տոնական ուտեստների հետ էլ կարող է կիրառվել։ Այստեղ ավելացնում եմ գինի, էլի սպիտակ, քանի որ հավիսոտ են նույնպես ունի սպիտակ գինի, պետք է համերը իրար համընկնեն, այդ իսկ պատճառով նեխուրի խյուսի մեջ էլ ես ավելացեցի գինի, հիմա մի քիչ ջուր ու գթողնենք, որ ինքը խաշի։ Սեպղպեղ, նեխուրը պետք է խաշվի, խնձորներն անշուշտ իր հետ, հետո մենք հարիչով կամ այսպես ճզմիչով, իրեն ճզմելու ենք և վերացենք խյուսի, այն ու հետ է մեջ ավելացնենք բանիրը։ Նեխուրով խյուս պատրաստման եղանակը, նեխուրի արմատը և խնձորը կտրատել և միասին խաշել։ Այս գործողության ընթացքում ջրին ավելացնել սպիտակ գինի, խաշված նեխուրն ու խնձորը տրորել, ավելացնել կարակն ու դեղին պանիրը, համեմել սև պղպեղով և աղով։ Մարանիկ ընկերությունն առաջարկում է հարմարավետ փաթեթավորման բարձրակարգ կակաո, որը յուրահատուկ համ և կույր կհաղորդի յուրաքանչյուր թխվածքի և ըմբելիքի։ Ուրեմն նեխուրը խաշեցինք, հիմա պետք է դրորենք այսպիսի մի հատ գործիքով և հետո մեջը ավելացնենք դեղին բանիրը։ Այստեղ մի քիչ ջուր ավելացավ, այս շատ լավ բանջարեղենային արքանակ դարձավ, անպայման մի հատ ապուրի մեջ կարող ենք դայել օգտագործել, ցեզ էլ խորհուրդ եմ տալիս, եթե այսպես փյուրեն, այսինքն խյուսը պատրաստելիս ավելանա ջուր, կարող եք դա վերածել ապուրի։ Եթե սա ընդհանրապես խյուսը ձերքի հարիչով անեք, ինքը ավելի կրեմային ոճով է լինելու և ապսեի մեջ ծորալու է, այդ իսկ պատճառով ես առաջարկում եմ, որ կարող եք այս հիմնական մեր խոհանոցներում գտնվող գործիքով անեք, որպես ինքը ավելի բինդ խյուս լինի, քան այդպես կրեմային իրավիճակ։ Արդեն կարակն ավելացրել էինք, հիմա մնում է ինքը լավ դրորվի։ Լավ դրորեցինք, հիմա ավելացնենք պանիրը։ Լավ խառնենք և մի անգամից արդեն կարող ենք մատուցման ամանի մեջ ձևավորել։ Նեխուրը ինչպես ասեցի, ոչ սովորական համոհոտ ունի, բայց շատերի համար կարող է ոչ ծանոթ համ լինի, անպայման կփորձեք։ Նեխուրը այդպիսի բույս է կամ ինչպես ասեցինք բանջարեղեն է, որ նույնիսկ օգտագործում են իրեն օձանելիքների մեջ, այսինքն որպես համ կարող է ձեզ դուրս չկա, բայց ձեր ամենասիրելի օձանելիքի մեջ կարող է նեխուր լինի։ Եվ վերջ, սա մեր խյուսն է, պանիրն է լավ հալվեց մեջը, ձևավորենք, այստեղ օգտագործելու ենք իմ սիրելի օղակը, սա խոհանոցում շատ օգտագործվող գործիք է իմ համար, որովհետև շատ սիրուն ձևավորում եմ միանգամից։ Սենց խոշոր-խոշոր որ մնա ավելի լավ է, քան այս պարակային տենց կրեմային։ Ու այստեղ զարդարելու համար օգտագործելու ենք կարմիր պղպեղ։ Եվ մեր սոթեն լցնենք։ Սոթեն գամ կարող եք կողքը լցնել, գամ այսպիսի մի հատ աման օգտագործել, ես այս ամանը նախատեսեցի, բավականի սիրուն է, նայվելու սենց։ Եվ վերջ, այսօրվա մեր երկու ուտեստը, կարող ենք մատուցել։
Տեր աշխարհում մոլեկնող եւ բոլորիս առողջությանը սպառնացող համաճարագիտեմ ամենալավ պայքարելու ձևը առողջ սնունդն է։ Այդ իսկ պատճառով այսօր պատրաստեցին երկու առողջարար ուտելիք՝ հավիսոթե եւ նեխուրով փյուս։ Անպայման փորձեք։ Ուրեմն իմ անփոփոխ կարգախոսով առողջ եղեք, առողջ ծնվեք, բարյախորժակ գահանդիպենք։ Ընտրյալ հատիկ, համիգախտնիկ, մարանիկ։